Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի Դավաճան կպեականների որջը, Յարգես շենքում կան նաև շատ արժանապատիվ ընկերներ, որոնց ես պահին իմ հարգանքներն ու ողջուններն եմ ուղղում։ Շատ ենք դառնում, կապիտուլյանտը տարբերակ չունի, պարզադիր պետք է հեռանա։ Այլու Սարավկո ջան։ Oh,
մաֆիոզները։ Այո։ Այո, բոլան է ծոպարը։ Ուրջունները սոպեր։ Ավես պատկա։ Արհած, միգան, այ, այսա։ Ես Նիկոլ ասֆալտը ժողովուրդ ջան։ Դե Նիկոլի տարեքստեղ ասֆալտը քաշենք բարեն։ Ուրեմն ասեմ ես պայի Գյումրի փողոցներում արդեն պարալիզացված վիճակ է։ Թուրքը պետք է դա ուրիշ տարբերակ չկա։ Ես հողի վրա այլևս թուրքի ոտ պետք չեղնի, կապ չունի Նիկոլի Տեսկով հետ Ախմետի։ Միևնույն է թուրքնի չեղնի։ Արած թուրքի, Հայաստան։ Ողջունում եմ վարորդները։ Արբերակ չկա, կապիտուլյանտ, գնալու ես։ Oh, my God.
Տպագանների ողջ, իհարկե ես շենքում կան նաև շատ արժանապատիվ ընկերներ, որոնց ես պահին իմ հարգանքներն ու ողջունքներն եմ ուղղում։
շատ ենք ու օր օրի էլ ավելի շատ ենք դառնում։ Կապիտուլյանտը տարբերակ չունի, պարզադիր պետք է հեռանա։ Այլու Սարապո ջան։ Oh,
Արդեն պարալիզացված վիճակ է։ Թուրքը պետք է դա, ուրիշ տարբերակ չկա։ Այս հողի վրա այլևս թուրքի ոտ պետք չեղնի։ Կապ չունի Նիկոլի Տեսկով հետ է Ախմետի։ Միևնույն է թուրք պետք չեղնի։ Արած թուրքի, Հայաստան։ Ողջունում եմ վարորդները։ Արբերակ չկա, կապիտուլյանտ, գնալու ես։
Դիլիթ ջան, հիմա արդեն 49-ի վրա ենք, կամածս կթեք մինք ձեր դաղերը։ Thank you.
առել է, սա ինչ ուզ է։ Արած, դիգոն, Հայաստան! Սիրելի ընկերներ, մի փոքր է դատաշտակ ու կրկին կվերադառնանք։